Որպես եր գինս եվ էրդին, ասհաց մեր անապազոր դուր մեզ այսօր, և տող մեզ սպարտիս մեր, որպես եվ մեր տողունք մեր սպարտապանակ, և մի տանիրս մեզ իպործություն այդ պետք է աս մեզ իճարեն, զիկո է արկայություն և Սրպապատ գերը ձեզ, նշանա Սուրբ Խաչիչ և բանեք ու Սուրբ Ավետարան, Սամանվոր և որդվո և ոգույն Սրպո, այժմ և միշտ և ավիտյան ես ավիտենից ամեր, ալևյա, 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 որդնեցի և սրպեցի Սրպապատ գերը ձեզ, նշանա Սուրբ Խաչիչ և բանեք ու Սուրբ Ավետարան, Համանվոր և որդվո և ոգույն Սրպո, այժմ և միշտ և ավիտյան ես ավիտենից ամեր, Ալելույա, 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 օրդնեցի եւ սրբեցի Սրբապատ գերս այս, նշանավ Սուրբ Խաչիչ և բանեմ ու Սուրբ Ավետարան, Սամանվոր և որդվո և ոգույն Սրբո, այժմ և միշտ և ավիտյանս ավիտենից ամեն, օրդնություն և պարքո և որդվո և ոգույն Սրբո, այժմ և միշտ և ավիտյանս ավիտենից ամեն, օրդնել Քրիստոս Աստված մեր, Սրբապատ գերս ձեզ, և պահյա, պահպանյա թրկության, լույսի և երկնքի արքայության արժանացրը ամենեքյան, որ գործած են սրբապատկերը ձեզ։ Հիշա նաև արման ծառայքով, Պահյան Թովանյան Սուրբ և պատվական Խաչի վրդքովի խաղաղության, պրկի ազատի այլևելի և աներևույթյան ամուր, արժանավոր են գողության, պարավորել ըսկերս ընդորյունց է պոքը, այժմ և միշտ և ավիտյան ես ավիտենից ամեն։ Որդնյալ տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, այդ մեր, որ եր ինձ Սուրբ եղիցի անունքո, եգեսցե արքայությունքո, եղիցի ինկանքո, որպես հետ գինս և երկրի, ըսհաց մեր անապազոր, դուր մեզ այսօր, և տող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ տողունք մերոց սպարտապանած, և մի տանիրս մեզ իփորձություն այլ պետքի ազ մեզ իճարեն, զիկո է արքայություն և զորություն և պարք ավիտյանս, ամեն։